մանրամուն արշավից հետո բուֆ միանգամից գնացեք եսի մուր։ Կարակ թիմակիցին կորցնեք։ Կան ավելի վատ վնասվածքներ։ Կան դուք պոպոկ տենց բաներ։ Մի պուճուրիկ ավել։ Գնայան էսի տանեմ գցեմ ձորը։ Շատ տխուր է։ Վերջ։ Բարև բոլորին։ Ձեզ հետ Ահարոնն է։ Այսօր մենք Օձունից Քոբայր Քայլարշավեն երթուղին ենք անում։ Ընթացքում որոշեցի, որ այսօր լավ կլիներ, որ ես խոսեի սկսնակ արշավականների 5 սխալների մասին։ Ես ինքս այս սխալներն արել եմ ու նկատել եմ, որ ես մենակ չեմ։ Էլի մարդիկ կան, էլի սկսնակներ կան, որ այդ նույն սխալներն անում են։ Ու հետևաբար որոշեցի սրա մասին այս անգամ խոսեմ, մի անգամ սենց վիդեոով ամեն ինչ ասեմ, քան 1000 անգամ պատմեմ։ Առաջինը, շատ իրեր վերցնելը։ Սկսնակները արշավներ գնալուց, հատկապես եթե մի քանի օրով արշավ են գնում, վերցնում են իրենց հետ համարը ամեն ինչ, ինչ որ ունեն արշավի հետ կապված, կամ նույնիսկ արշավի հետ կապ չունեցող ամեն ինչ, բայց դե այդքան պետք չի։ Վերցնում են, որովհետև մտածում են, որ բավոր, այդքան բավորներով պետք չի այդ ամեն ինչը վերցնել։ Վերցնում են պահեստային արշավական կոշիկներ, չգիտեմ, ուրիշ ինչ որ շորեր, որ այդքան շատ պետք չի իրենց գալու։ Պահեստային կարակ վերցնեք, չգիտեմ, փոքր ինչ որ նմանատի բոթասներ կամ սանդալներ, բայց այս արշավական այդ բացինկեք կոչվածը իմաց չունի, էլի ձեր հետ անիմաստ քաշեք հետները տանելու։ Վերցրեք ձեր հետ այն ինչ որ հաստատ ձեզ պետք է գալու։ Վերցրեք եղանակին համապատասխան շորեր, դրան կարակ ավելացնեք ինչ որ բարակ անձրևապաշտպան կամ քամադիմացկուն ինչ որ շոր, դրանք ձեզ լրիվ հերիք է լինելու, որ համարը բոլոր պայմաններում տակից դուրս գաք։ Սա գոյատևում չի ամեն դեպքում։ Վերցրեք այն ինչ որ ձեզ իրոք պետքա։ Արշավ գնալուց դուք պիտի վայելեք, չպիտի ձեր ուսապարկը այնքան ծանր լինի, որ դուք չկարողանաք նորմալ շարժվեք, ձեզ վնասեք, բայց ասեք ես արեցի դա։ Տենց պետք չի, էլի ձեզ մի տանջեք այդքան։ Ցանկացած իր վերցնելուց մի քանի անգամ մտածեք, ձեզ հաստատ էդի պետքա։ Հաստատ ձեզ պետքա ես վերաշկուն, հաստատ պետքա ես անձրևապաշտպանը, որովհետև դուք մի հատ էլ ունեք արդեն այնտեղ դրած։ Հաստատ ձեզ պետք են այդքան հավելյալ շորեր։ Հակառակ եթե գնումեք բազմորի արշավի, ասենք 3 օրով, 4 օրով, այդ ժամանակ շատերը վերցնում են ամեն օրվա համար մայկաներ, չոր ուրիշ շորեր, որ չգիտեմ ցույց տան, որ տեսեք ես սրանից էլ ունեմ, շատերը դες խաչատուն են։ Ես էլի առաջ եմ, որ հետս մի 6-7 հատ մայկա եմ վերցնում, բայց օգտագործում եմ 1-2-ը։ Այդքան բաներ իմաց չունի, էլի վերցնեք ձեր հետ։ Ես հիմա չեմ կարող ասեմ, թե հաստատ քանի մայկա վերցնեք, քանի նասկի վերցնեք, քանի հատ ներքնաշոր վերցնեք, տրուսիկ չէ, ներքնաշոր։ Վերցրեք այն ինչ որ ձեզ հաստատ պետքա, առանց ինչի չեք կարող այնտեղ արշավը անեք։ Ուսապարկը դասավորելու տեսանյութի մեջ ես ասում եմ մոտավորապես ինչա պետք ձեր հետ ունենաք, բայց բոլոր դեպքերում դուք պետքա հասկանաք, թե ձեր համար սպეციფიկ ինչն է ավելի շատ անհրաժեշտ։ Հաջորդը, դա նոր կոշիկով արշավ գնալն է։ Լրիվ նոր կոշիկով չարժի, ընդհանրապես չարժի արշավը։ Այս նկարներով դուք տեսնում եք, թե ոտը ոնց կարա վնասվի։ Սրանք հենց ինչ որ չափ մեղմ են։ Կան ավելի վատ վնասվածքներ, որ ավելի լուրջ վնասվածքներ կանան լինեն ու հեչ հաճելի չի տենց արշավը քայլելը։ Դրա համար պարտադիր արշավական կոշիկները պետք է հագնել, թեկուզ տան մեջ, քաղաքում, գործի գնալուց հագեք, մի քիչ ձեր ոտքին նստի, մի քիչ մաշացրեք, գոնե, չգիտեմ, մոտ մի քանի շաբաթ կամ մի ամիս, ինչ որ ժամանակ դուք նորմալ քայլեք, որ լավ ոտքին նստի։ Եթե դուք տենց չանեք, գնալու եք արշավին, ոտը վնասեք, ինչ որ փուչիկներ լինեն ու պարզվի, որ այդ կոշիկը ձեզ հարմար չի։ Շատերին թվում է, թե արշավական կոշիկը դե արշավի ժամանակ է պետք հագնել։ Չէ, ժողովուրդ ջան, պետք է արշավական կոշիկները նախորդ հագնեք, որովհետև կարող է խանութում հագած ժամանակ ձեզ թվա, որ հա ինչ նորմալ է, շատ լավ անցել, ոտուս լավ քիփ ընդգրկել է, բայց իրականում մի քանի ժամ քայլելուց հետո ստացվում է, որ ձեր ոտքին ինքը շատ քիփ է ու ցավացնում է ինչ որ կետեր, ամբողջ ոտքը կարողա չի, ասենք կարող ճկուտնական, բուտմատնական կրունկն է, ինչ որտեղ ցավացնում է։ Պրոցեսին կոշիկը բացել են ասում, որովհետև կոշիկը ինչ որտեղ ձեր ոտքի ֆորման է ընդունում ու այդ ժամանակ դուք արդեն նորմալ կարող հագնել։ Ես այդ կոշիկների խնդրի մասին դեռ բանակից գիտեի, դրան համար արշավ գնալուց առաջ փորձում եի մաքսիմում շատ հագնեի ու հետո էլ ավելի տենց ինչ հաճելի էր արշավական կոշիկներով քաղաքում մանգալը ու այդ պրոցեսը, որ գիտեի, դրա համար ավելի պատրաստված էի, նախորդ ոտքերից վրա լավ բացիկը քնստացին, հետո նոր սկսեցի արշավ գնալ։ Երրորդը, շատ երկար երթուղի ընտրելն է։ Երբ որ սկսնակները արշավներ են գնում 1-2 կարճ արշավներ են անում 5-6-10 կիլոմետր, դրանից հետո իրենք որոշում են, որ պետքա ավելի երկար, որովհետև իրենց հաճելի է այդ պրոցեսը, հաճելի է այդքան երկար քայլելը, բան ուզում են այդ ավելի երկար տևի, դրա համար ընտրում են 30 կամ չգիտեմ 20 քանի կիլոմետրանոց ինչ-որ երթուղի։
Ես չեմ ասում, որ երկար երթուղի ընտրել է սխալը։ Սխալը այդ սկզբում, այսինքն երբ որ դուք նորից սկսեք արշավներ գնալ, մի քանի արշավ եք գնացել, դեռ այդքան ֆիզիկապես պատրաստ չեք, դեռ չգիտեք ոնց ուսապարկը դասավորել, դեռ նորմալ գիտելիքներ չունեք, այդքան փորձ չունեք, մի տանջեք ձեզ, այդքան երկար երթուղի մի ընտրեք։ Կարճ երթուղիներով էլ կամ նույն այդ երկար երթուղին կարելի է գնալ շունով։ Որ ինչ էի ասում։ Կարա կետուն 35-30 կիլոմետրանոց երթուղին վերցնեք, կծրեք երկու մասի ու մի օրում չէ, ուսենք երկու օրում անցնեք էլի, գիշերակացով անցնեք, շատ ավելի հաճելի կլինի, շատ ավելի հավես կլինի։ Ես 12 ժամում 35 կիլոմետր քայլել եմ ու հետ հաճինքով չեմ հիշում այդ օրը, հիշում եմ, որ անիմաստ տանջանք էր, որովհետև ծանր ուսապարկով 35 կիլոմետրը քայլելը այդ խորուր չեմ դա։ Բայց եթե 35 կիլոմետրը 2 օրով բաժանենք, հավես կլիներ, շատ ավելի հաճելի կլիներ։ Ամեն դեպքում մի տանջեք ձեզ այդքան, ստրեսի մի ենթարկեք ձեր մարմինը, աստիճանաբար բարդացեք երթուղիները, ոչ թե միանգամից 1-2 տես փոքր մանրամուններ արշավից հետո միանգամից գնացեք եսիմուր։ Կամաց-կամաց եթե զարկացնեք, դուք համ ավելի շատ փորձ կձեռք բերեք, որ հետո ավելի երկար արշավներ գնաք, թե քայլելու առումով, թե քայլելու տեխնիկան, տեղորոշումը, տեղանքում, սնունդի վերցնելը եւ այլն, այդ ամեն ինչ արդեն դուք ավելի լավ կհասկանաք ու այդ դեպքում ավելի պրոֆեսիոնալ կստացվելի ձեր արշավը, ավելի ճիշտ կազմակերպված կլինի, դուք էլ ավելի շատ հաճույք կստանաք։ Չորրորդը, շատ ուտելիք վերցնելը, այս էլի ցավոտ թեմա է։ Այս բոլոր տարիների ընթացքում այսքան ժամանակ չեղի, որ մենք արշավից հետ գանք ու սնունդը վերջացած լինի, միշտ ավելանում է, որովհետև ամեն մեկս վերցնենք, դե ոչինչ թող լինի ու անիմաստ մենք գումար, էներգիա ու տեղ ենք զբաղացնում ուսապարկի մեջ, որը պետք է։ Շատ ժամանակ այնքան շատ է ստացվում սնունդը, որ կարելի է նույնիսկ չոր փոքր սնունդի սեղան գցել, այդքան մի վերցրեք սնունդը։ Հիմա ես արշավներ գնալուց արդեն վերցնում եմ սնունդը, այնքան ինչքան որ ես հաստատ կուտեմ, ոչ թե վերցնեմ այնքան, որ դա ոչինչ թող լինի։ Մյուսներն էլ արդեն իրենց հետ բերում են, իրենց համար մի քիչ ավել ու արդեն կիսվելով բոլորը կշտանում են։ Հա ու սնունդի հետ կապված մի խորհուրդ, վերցրեք հնարավորինս այնպես առողջ սնունդ, մի վերցեք, չգիտեմ, չիպսեր, ընդը տրիկորիչկի կամ չգիտեմ սնիկերսներ, հիմնականում աշխատեք վերցնեք ինչ-որ միրգ, չիշ, պնդուկ, պոպոկ, տենց բաներ, վերցրեք տնական սարքած ինչ-որ բաներ, ժարիտներ այդքան էլ չարժի։ Եթե գնում եք բազմորի արշավի, էլի վերցրեք ձեր այդ ինչ-որ փլավներ, որ կարաք տեղում տակացնեք կամ ուղակի տեղում եփեք, բայց ինչքան շատ ավելի առողջ սնունդ ունենաք, ինչքան համով բաներ ունենաք, այդքան ավելի հաճելի է լինում։ Ինչևէ, վերցրեք ձեզ այդ այնքան, ինչքան որ դուք կուտեք, նո կարող մի պուճուրիկ ավել, բայց շատ չէ էլի, որ անիմաստ բեր չլինի, ու այդ օրը ափսոս այդքան սնունդը թափելը։ Հա, մենք արդեն հասնում ենք հոռոմ այր, ես այս երթողին շատ եմ սիրում, շատ սիրունը, բայց մեր բոլորի ցավն է այն առումը, որ ամբողջ ճանապարհին կեղտ է, հատկապես Օձուն գյուղի տակով, որ անցնում ենք, աղբանոցի միջով ենք անցնում ու ամեն անգամ ոնց որ գլուխը կախ, ոնց ամաչելով ոնց որ տուրիստներին այդտեղ անցկացնենք, էլի մեր երեսն է այդ, ինչքան էլ մարդկանց ասում ենք, ինչքան մարդկանց քարոզ ենք կարդում, բացատրում, վերջացնում ենք, մեկ է վերջում, հա ապրես տղա ջան, գնայան, էսի տանեմ գցեմ ձորը։ Ամեն տարի ինչ-որ տարբեր միջոցառումներ է ալում, տարբեր ինչ-որ բաներ են կազմակերպում, աղբանության հետ կապված, որ ծրագիր երա ներկայացում եւ այլն, բայց մեկ է հենա եկել ենք հուրումայր, սրբավայրը, բոլորը գալիս են, ստեղ ուխտի են գալիս, բայց զիբիլ, սաղ զիբիլ է, ընդեղ զիբիլ, ստեղ պիվի չոր շշեր, ներքև ինչ-որ կոլգեյթի ես ու միջա ծապած, տխուրա, շատ տխուրա։ Մյուս մեր, չգիտեմ ում կոնկրետ խելացի առարկներնա, որ ես նշանները սաղ պոկում են, ես իլ է լավա, կարա տեղում ա, բայց նշաններնա պոկած, լիքը տեղ կա, որ ուղակի տեղահանարած ա կամ ջարդած ա, ինչի համար, որ կարա լինի մարդ գա տեսնի ուր ա գնում, ինչ անում։ Այն մարդկանց համար եմ ասում, ով որ մտածում են, վայ, մեր գործին խփում են, տեղացի գիդերի վա, գործին խփում են, չէ, այն տուրիստը, ով որ գիդ ա վերցնելու, ինքը վերցնելու ա, ով որ չի վերցնելու, չի էլ վերցնելու, էսի ուզում եք ջարդեք, ուզում եք տարակցրեք, այդ դրանով խնդիրը դուք չեք լուծի, այս ճանապարհը տեսնում եք ավտոյի ճանապարհ չի ու այս քարերը հեչ թեթև չեն, այսքան տեղ վերը հասցրել են, դրել են նշանները, կպցրել են, այս ամեն ինչը արել են ու ինչ-որ մեկը որոշել է, որ ինքը պետք է էսի վնասի կամ ջարդի կամ չգիտեմ պոկի, ոնց որ հիմա Երևանում այդ թազա լիֆտերն են շատերը փչացնում, ոնց էլ սրանք, այդ նույն զիբիլը թափելու մենտալիտետն է ստեղ։ Ուբշեմ, վերադառնանք մեր թեմային։
Հռոմայից դուրս եկանք, ինչ որ ասացի, շատ սիրուն տեղը։ Եվ այսպես, հաջորդը, 5-րդը, անպայման գագաթ հասնելը։ Ես էլ եմ սկսնակ եղել, ոնց որ ասացի, ես էլ եմ ցխալն արել։ Պարտադիր չի գագաթ հասնել, պարտադիր չէ ինձ գագաթ միջևերս բարձրանալ։ Միշտ չի, որ դա պետք է։ Իմ մոտ էլ այդ խնդիրը եղել, որ գագաթին 100 մետր արդեն մնացել, որ պետք է հասնենք, բայց խմբից ինչ որ մեկի մոտ է ինչ որ առողջական խնդիր առաջանում կամ եղանակն է կտրուկ վատանում, ու դրա պատճառով այդ ժամանակ ճիշտ է հետ գալն է։ Բայց կսնակները դրան չեն հետևում։ Ընդեղ 100 մետր ամնացի ինչ է եղել, որ բարձրան։ Մի ինտիկա բան ամնացի, այսքան եկել եմ ու հետ չեմ գնալու։ Բայց չէ, ժողովուրդ, պետք է միշտ դուք պատրաստ լինեք ճիշտ որոշում կայացնելու ժամանակին հետ գալու, որովհետև գագաթը միշտ տեղ է, դուք էլի հետո կգաք։ Երբ որ եղանակն է վատ, մութ է, մարախուղ է, խմբում ինչ-որ մեկը վատ է, որ պետք է ինքը սպասի, չի կարա բարձրանա, կամ ինչ-որ որոշումը կատարում, որ խմբի կեսը սպասի, կեսը բարձրանա, այդպես բաներ չի կարելի անել։ Այդ բոլոր ֆակտորները իրանք նշան են, որ դուք չշարունակեք պրոստը։ Եթե չեք պատկերացնում կամ չգիտեք, ամեն մեկի մասին այդպես թեթև պատմեմ։ Եթե մութը ընկավ ու դուք հասել եք գագաթ, ինչ կարա լինի, դուք կարաք ուղակի սխալ ճանապարհով հետ իջնեք, ու նույնիսկ այդ դեպքում լապտերը ձեզ այդքան էլ չի օգնի, որտեղ դուք ճանապարհը չտեսնելով կարաք շեղվեք ուրիշտեղ դուրս գաք։ Իմ մոտ տենց եղել է, մենք շատ ուշ ենք սկսել, էլի նոր էի սկսել, իմ երրորդ գագաթներ կամ երրորդ սարն էր, որ բարձրանում էի։ Ուշ սկսեցինք, բարձրացանք մայմեղ սարը, մայրամուտին շատ սիրով ֆոտոներ արեցինք դրոշով, ու մութը ընկավ։ Շատ չմալ պատմեմ ես սրա մասին, թե ինչ եղավ։ Հա, բարի հաջողություն, ամեն ինչ ավարտվեց, ոչ մեկ չվնասվեց, ոչ մեկ չկորավ, ոչ մեկ չմահացավ, բայց կարա լինի։ Հաշվի առնելով են, որ մեզ որսորդները գտան գայլին որսանելուց, այսինքն գայլի հետքերով մեզ գտան, այդ արդեն ինչ-որ ֆակտոր է, որ դուք չեք տեսնում ձեր շրջակա միջավայրը ինչ է կատարվում, ու դուք կարաք վնասվեք։ Մարախուղի ժամանակ գագաթին չի հասած, սկսում է մարախուղ, դուք չգիտեք ավելի վերևում ինչքան ուժեղ մարախուղ կլինի։ Կարաք փորձեք ինչ-որ մի փոքր մաս բարձրանաք, բայց եթե ավելի շատ է լինում, ավելավ հետ իջնեք, քանի չեք կորը, որովհետև մարախուղի ժամանակ դուք տեղ տեսադաշ չունեք, դուք ոչ մի բան չեք տեսնում, արինձեր չունեք, դուք կարող գագաթը չբարձրանաք, կարող գագաթի կողքով ուրիշ մաս գնաք, կարող պտտվեք գագաթի կողքը չտեսնեք, նայեք ինչքան ուժեղ է մարախուղը, բայց ամեն դեպքում, եթե ուժեղ մարախուղը, ավելավ չբարձրանաք, ուղղակի հետ իջնեք, ու նույնիսկ հետ իջնելուց դուք կարող մարախուղի պատճառով սխալկոմ դուրս գաք, գիտեմ դուրս գաք ժայռի վերան, կամ էլի կարաք թիմակիցին կորցնեք։ Երբ որ խմբից ինչ-որ մեկը վատ է, խումբը չի կարելի կիսել ոչ մի դեպքում, կամ մնում եք իրար հետ, չեք բարձրանում, կամ խմբով եք բարձրանում, բայց այնպես էլ չէ, որ հասնեք գագաթ ու վերջ։ Գագաթ հասնելով չի, դուք հենց պիտի հաշվի առնեք, որ դուք հենց ինչքան բարձրացրեք, այդքան պիտի հետ իջնեք։ Այս ստատիստիկայի ամենաշատ դժբախտ պատահարները լինում են հետ գալուց։ Մյուսը կայծակի ժամանակ, չի կարելի կայծակի ժամանակ գագաթ բարձրանալ։ Չգիտեմ ինչքանով եք տեղեկ, բայց կայծակի ժամանակ դուք ախորժելի բան եք դառնում, էլի կայծակի համար հանգիստ ես կարա խփի։ Ոչ մեկին չեմ ուզում, որ այդ զգացողությունը ունենա կամ զգաք, այդ ինչ անշանակում, երբ որ կայծակը հավաքվում, որ կարող խփի այս փայտիկները, ասենք եթե ուսապարկի վրա դրած է կամ ձեր մազերն է բաց կամ չգիտեմ ինչ որ թաց, ինչ որ բան կա ձեզ մոտ, ու հետի սկսում ասենց ոնց որ հոսանքի ձեն կա, ինչ որ ուժեղ ձեն ա գալիս, ու ինչքան հավաքվում ա, այդքան ավելի ուժեղանում ա, ու այդ պահին դու ոնց որ գիտակցում ես, որ վերջ։ Իմ մոտ երկու անգամ է տենց բան եղել, ու երկու անգամն էլ ամբողջ ընթացքը լավ էր, արևոտ պայծառ եղանակ էր, գագաթին հասնելու ժամանակ արդեն է, որ գացի, որ ինչ որ շատ արյունակ ձեն ա գալիս առաջի անգամը, ու հասկացա, որ կայծակա, ու պետք է արագ իջնել։ Եթե շատ ուժեղա ձենը, այդ ժամանակ ուղղակի պետք է ձեր վրայից ինչքան մետաղական կամ ինչ-որ ուրիշ ինչ-որ բան կա ձեր վրայից գցեք ու պարկեք գետին, լրիվ գետին հավասար։ Ես հիմնականում ստուգում եմ սենց, եթե կայծակ եղավ, մատը թրջեցիք, սենց պայծիկ թեթև տզոց է գալիս մատից, նույնիսկ մատից, եթե արշավական փայտիկներ ունենաք, որ էլի թաց եղան, այդ դրանից ավելի լավ կզգաք, շատ ավելի ուժեղա ձեն գալիս։ Ես այս ամեն ինչի մասին չէի պլանավոր այսքան մանրամասն խոսայի, բայց կարծում եմ պետք է իմանալ։ Եվ այսպես գագաթ պարտադիր չի հենց հասնեք, եթե եղանակը կամ ինչ-որ մի բան խանգարում է, ավելավ հետ իջնեք, հետո նորից կփորձեք կբարձրանաք, ավելավ այդպես անեք, քան ռիսկի դիմեք ու ձեր կամ մյուսների կյանքը վտանգելով բարձրանաք, հասնեք գագաթ։ Ինչ եմ մոռացի։ Հուսով եմ այս խորհուրդները կօգնեն ձեզ, որ ժամանակին ճիշտ որոշումներ կայացնեք ու հետ դառնաք գագաթից։ Հիշեք, սարի վրայից ժամանակին հետ գալը ամոթ չի, այդ գագաթ բարձրանալը, նույնիսկ եթե եղանակն է վատ, ոչ մի բան չեք տեսնելու, ուղղակի պտիչքի համար բարձրացել եք գագաթ, ձեզ բան տենց չի տա։ Մյուս կետը դա հաշվենք բոնուս, մի գնացեք սարեր,
Նայք։ Քարը։ Քեք ջարդեն։ Ո՞վ է խանգարում։ Արշավ մի գնացեք, չգիտեմ, բրթից, հաստ, առօրյա շորերով։ Պատու գործած գուլպաներ, կամ ինչ-որ սվիտեր, կամ քաղաքային ինչ-որ սենց կտորից կուրկա, որ մեջից է բուրթա։ Այդտենց շորերով արշավ մի գնացեք։ Այդ շատերն են այդ սխալը թույլ տալիս։ Ավելավա ինչ-որ սպորտային, սպարտիվկով գնաք, սովորական են Adidas-ի, քան ինչ-որ տենց բրթի մրթի ինչ-որ շորերով։ Արշավային շորերը հիմնականում սինթետիկից մատերիալներ են, կամ ինչ-որ ձգվող, ամուր թեթև ջրակայուն շուտ չորացող։ Իսկ բրթի շորերը տաք են, բայց ոչ թեթև են, ոչ շուտ չորացող։ Դրա համար են արշավային շորերը, դրանով են տարբերվում։ Արշավային շորերի մասին էլի ինչ-որ նախորդ վիդեոներում խոսացել եմ, չեմ ուզում անընդհատ դրա մասին կրկնվեմ, բայց եթե շատերն ուզեն, կարող եմ առանձին տեսանյութ պատրաստել արշավային հագուստի վերաբերյալ։ Հիշեցնեմ, որ ես բոլոր սխալները, ինչ որ ես նշեցի, վերաբերվում են սկսնակներին, այն մարդկանց, ովոր գնում են ինքնակազմակերպված արշավների։ Եթե գնում եք արշավախմբերի հետ կազմակերպված արշավի, այդ դեպքում ուղղակի դուք պետք է հետևեք ձեր կոշիկներ, լուսապարկ ու հագուստին։ Մնացածը արշավի արդեն ղեկավարը, կազմակերպիչը, իրենք այդ ամենը չհոգում են, ձեզ պետք է ուղղակի վայելել ու հավես ժամանակ անցկացնել։ Եթե դուք եք կազմակերպում արշավ ու գնում եք, կարան պատահեն այս սխալները։ Հա, մեկ էլ ուզում եմ ավելացնեմ, այս սխալները չկրկնելու համար կարող եք սկզբում ուղղակի գնալ արշավներ, արշավախմբերի հետ, կամ ուղղակի արշավներ գնալ ձեր ընկերների հետ, ովոր փորձառու արշավականներ են տարիների փորձով։ Դուք այդ դեպքում ավելի փորձառու կլինեք, ընթացքում ավելի շատ գիտելիք կձեռք բերեք ու այս սխալները թույլ չեք տա։ Այսօրվա համար այսքանը, այս սխալներն են ես իմ մոտ առանձնացրել, որ շատ հանդիպող սխալներ են սկսնակների կողմից։ Հուսով եմ խորհուրդներս օգտակար կլինեն ձեզ, ինչ որ բան կքաղեք, մյուս անգամ ինչ սխալը թույլ չեք տա, կամ ընդհանրապես այդ սխալը թույլ չեք տա։ Կոմենտարիում կարող եք գրել, թե դուք ինչ խորհուրդ կտաք սկսնակներին, որպեսզի ինչ որ հիմնական սխալներ թույլ չտան։ Ձեզ հետ է Ահարոնը, եթե սիրում եք արշավներ գնալ, կարող եք վերևի կոճակին սեղմել, տեսնել իմ արշավների հետ կապված մյուս վիդեոները, մյուս տեսանյութները ու խորհուրդները։ Այսօրվա համար այսքանը, արշավներ գնացեք, սիրեք մենությունը ու առողջ եղեք, հաջողություն։